Եթե հիշում եք, այն ժամանակվա ձմեռները շատ ահավոր էին։ Մենք մետրո կեսանոց ձյունը փողոցում դասի էինք գնում, սովորում էինք այն դեպքում, երբ որ շատ դպրոցներում պատուհաններ չկար, հատակ չկար, բոլորը այդ փայտերը տարևը առել էին, պատուհաններն էին վառել, հա։ Այդ ժամանակվա ձգտումը ավելի մեծ էր, ավելի, չգիտեմ, ավելի պետքական էր մարդու համար, քան հիմա, որ ամեն ինչ կա, հա, հիմա հեռախոսը շատ շատերին փչացրել է, մարդիկ էլ երևի չեն ուզում կրթվեն, դե գիրք կարդալու մասին չեմ խոսում, հա, արդեն դա այսօր շատ շատերը կասեն, դա ինչ է, ինչ գիրք, հեռախոս կա, բայց հեռախոսով այդ էներգետիկան, այդ քաղցրությունը երբեք չես կարա դու ունենաս, ինչը որ գիրքն էր տալի, հա, գրքի հոտը, այդ նշում անելը, էջ ծալելը, թեկուզ թեյ թափել գրքի վրա կամ սուրճ, այդ ամեն ինչով այսօրվա սերունդը չի անցնում ու այդ լավ չի։